ստեղծել մի հատ միջավայր, որ պատկերացրեք Սիլիկոն Վելի ու Սինգապուրի խառնուրդն ալինելու։ Այսինքն maximal tech, հա, յուրաքանչյուր ստարտափի համար հնարություն, որ ոդկը դրեց այդտեղ, սյո ինքը հաջողելու է, եւ իր կրթությամբ, եւ իր mentorship-երով, եւ իր միջավայրով, հա, ու նաեւ Սինգապուրի պես հարմարավետ որակյալ կյանքի ապահովում, որովհետեւ մեզ Հայաստանում պակասում են նման միջավայրերը, հա, որտեղ մարդը կարող են ուղակի առողջ ապրել ու գործունեություն ծավալել, պրոֆեսիոնալիզմ հասցնելով մաքսիմալի, այսինքն միջավայր, որտեղ կարելի է զարգանալ։